Ինչի համար է արվեստը։ Միայն գեղեցիկով հիանալու, թե մեզ ավելի լավ ճանաչելու համար։ Ինչից է ծնվում ստեղծագործական ներշնչանքը։ Որն է արվեստի բացառիկ դերը մեր կյանքում։ Որտեղով է ի վերջո անցնում իրականության ու արվեստի սահմանը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, ձեզ հետ է Երևարտը։ Հայր Սուրբ, շարականները 5-րդ դարից սկսած կազմում են հայկական հոգևոր երաժշտության մեծագույն մասը։ Եվ ինձ միշտ շատ հետաքրքրել է լինելով արտերկրում, որ իրենց եկեղեցիների դռները բաց են հոգևոր երաժշտության համերգների համար։ Ինչը չեմ կարող ասել մեր առաքելական եկեղեցու մասին, շատ դժվարությամբ եւ շատ հազվադեպ են լինում հոգևոր երաժշտության համերգներ։ Նախ տաճարը ում է նվիրված եւ ինչ նպատակով է այն կառուցված։ Կյանքում կան տարբեր կառույցներ, որոնք կոնկրետ մի նպատակի են ծառայում։ Տաճարը, եկեղեցին աստվածապաշտության վայրն է, որտեղ մենք Աստծուն ենք պաշտում եւ կատարում ենք այն սրբազան խորհուրդները, որոնք հոգեփրկչական նշանակություն ունեն։ Եվ հենց այդ պաշտանմունքի ժամանակ հնչում են հոգևոր երգերը, շարականները, Սուրբ Պատարագի երգեցողությունը։ Իրենք մեկ նպատակ են հետապնդում՝ Աստծո փառքի հռչակում երաժշտության ճանապարհով, երգով։ Եվ այդպես մենք դասակից ենք լինում վերին դասերին, հրեշտակներին։ Հիմա, եթե տաճարում Աստված է պաշտվում եւ հոգևոր երգերը կոնկրետ տոնական համակարգի մեջ առանձնանում են տարբեր կանոններով, այդ պաշտանմունքի վայրում մենք ինչպես կարող ենք մեկ այլ համերգ կազմակերպել։ Սա ընդհանուր։ Այո, ես ներողություն եմ խնդրում, բայց մեկ այլ համերգի մասին չէր, նույն հոգևոր երաժշտության համերգների, ուղղակի, որպեսզի նրանք ոչ թե դահլիճներում անցկացվեն, այլ հենց տաճարում։ Այո։ Արևմտյան աշխարհում դա ընդունված է, որտեղ կատարվում են համերգներ։ Իհարկե, հիմնականում հոգևոր համերգներ, բայց տարբեր երաժշտական գործիքների գործածումով նվագախմբային համերգներ են կատարվում։ Մեզ մոտ են կատարվում այդ համերգները։ Եկեղեցիներում մեր տրվում են համերգներ։ Հենց Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում, տարբեր եկեղեցիներում, բայց այդ համերգները որոշապես տարբերվում են արևմտյան եկեղեցիներում տեղի ունեցող համերգներից։ Մեզ մոտ բացառապես երգչախումբն է հանդես գալիս, մեզ մոտ բացառապես նվագում են երգեհոնը։ Ինչու հայոց եկեղեցում երգեհոնի զատ այլ երաժշտական գործիք խրախուսելի չէ եւ կամ ընդունելի չէ։ Երբ որ եկեղեցում երաժշտական գործիք կիրառելու հարցը բարձրացավ, ամենայն հայոց կաթողիկոսը հատուկ կոնդակով օրհնություն տվեց, արտոնություն տվեց եկեղեցում գործածելու երգեհոնը։ Հաշվի առնելով երգեհոնի հոգևոր բովանդակությունը եւ նաեւ եթե մի քիչ ավելի խորը նայենք այնտեղ շնչառության հետ կապված մանավանդին երգեհոնների, որ կարծես թե նույն մարդու կառուցվածքը լիներ շնչի միջոցով ձայն է արտաբերում եւ այս տրամաբանությամբ երգեհոնը մտավ եկեղեցական պաշտանմունքի մեջ որպես գործիք ծնծղաների, քշոցների հետ միասին մենք կիրառում ենք երգեհոնը, բայց այլ երաժշտական գործիքներ, օրինակ դաշնամուրը, լարային գործիքները, փողային գործիքները մեր եկեղեցին չընդունեց, մեր եկեղեցին չխրախուսեց։ Եվ որովհետեւ մեր եկեղեցին ուղղափառ ընտանիքի մաս է կազմում եւ ուղղափառ աշխարհում կամ օրթոդոքս աշխարհում այդ կիրառելի չէ, նույնիսկ օրթոդոքս աշխարհում երգեհոնը կիրառելի չէ եկեղեցիներում, այն տեսանելի է միայն հռոմեակաթոլիկ եկեղեցիներում, բողոքական եկեղեցիներում, բայց մեր եկեղեցին, որ միշտ լայնախոհ է գտնվել, որ միշտ ընդառաջ է գնացել ժամանակի պահանջներին, այս տրամաբանությամբ նստարանների հետ մեկտեղ արտոնեց, որ եկեղեցում երգեհոնը գործածվի։ Եվ հոգևոր համերգների ժամանակ, երբ որ տրվում են մեր եկեղեցիներում, հենց տաճարներում, փակվում է
խորանը վարակուրվում է եւ այնտեղ հանդես է գալիս երգչախումբը երգեոնի նվագակցությամբ կամ ակապելա եւ կատարում են բացառապես հոգեվոր երգեր եւ պարտադիր չէ որ հայ հոգեվոր երաժշտություն հնչի հնչում է հենց արևմտաեվրոպական կոմպոզիտորների ստեղծագործություններ արևելյան հոգեվոր երաժշտություն ռուսական երաժշտություն եւ դա ընդունելի է այդտեղ որևէ խնդիր չունեն պարզապես մեր եկեղեցին չի ընդունում նվագախմբային համերգները տաճարներում այնպես չէ որ դասական այլ գործերը Աստծո շնորհով են գրված Աստծո փառքին են ծառայում բայց նրանք այլ նպատակ են հետապնդում Բայց ես այս պահին իրականում հարցս ոչ թե որպես երաժիշտ ընդվզող էի տալիս դեզ այդ հարցը, այլ ես ինքս իհարկե խրախուսում եմ միմիայն տաճարում հոգևոր երաժշտությունը, բայց մենք ունենք այնպիսի տաճարներ, որտեղ վայելել է հոգևոր երաժշտություն միայն թեկուս երգչախմբի կատարմամբ, դա ուղղակի ով որ ներկա է գտնվե նմանատիպ համերգի, միայն նա կհասկանա, թե իրականում դա ինչ խորհուրդ ունի իր մեջ։ Հիմա գանք մեկ այլ ուղղվածության, որը ինձ շատ հաճախ, այսպես ասած, այդ հարցը տանջում է եւ մտածում եմ։ Օրինակ, երբ նայում ենք մանրանկարչությունը, օրինակ Թորոս Ռոսլինի եւ սրբապատկերները Շատ հետաքրքիր է այսօր մեզանում մենք նմանատիպ ստեղծագործողներ ունենք, որոնք որ նույն կերպ կկարողանան բարձր պահեն եւ այդ ապշեցնող արվեստը շարունակեն։ Միանշանակ, այո, եւ շատ ուրախ եմ, որ այդ շնորհը այսօր էլ գործում է, հակառակ այն բանի, որ այսօր ձեռագրեր չեն պատվիրվում, որպեսզի ընդօրինակվեն, ծաղկեն, ինչպես միջնադարում են արվել, բայց այսօր էլ մենք ունենք շնորհալի մանրանկարիչներ, ովքեր ընդօրինակում են մանրանկարներ եւ կամ իրենք են հենց դա ստեղծում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին ունի մանրանկարչության կենտրոն, դպրոց, որտեղ երեխաներն են հաճախում եւ իրենք սովորում են այդ արվեստը։ Մենք ունենք նաեւ մանրանկարչական խմբակներ հայորդյաց տներում, որտեղ ուսուցիչների հսկողության ներքո տարբեր տարիքի անձեր սովորում են մանրանկարչություն եւ եթե կամենում են, շարունակում են, պատվերներ են կատարում եւ ամենակարևորը մենք ունենք մանրանկարչության դպրոց, կարելի է այսպես ասել, Մաշտոցյան մատենադարանում եւ այնտեղ հրաշալի մանրանկարիչներ կան, ովքեր ստեղծագործում են եւ որոնց աշխատանքները միայն ու միայն հավելում են այն փառքը, որ ձևավորվել է շնորհիվ մեր անվանի մանրանկարիչների արվեստագետների Ռոսլինի, Սարգիս Պիծակի եւ մեր մյուս երևելի ստեղծագործողների։ Զարմանալին այն է, որ եթե անցյալում մանրանկարիչները մեծավ մասամբ տղամարդիկ էին, վանական կամ աշխարհական, ապա այսօր մանրանկարիչների մեծ մասը կանայք են։ Այսօր էլ մանրանկարչական արվեստը խաչքարային արվեստի հետ միասին ծաղկում է եւ դրանով հայ ոգին, ստեղծագործ ոգին շարունակում է արարել ոչ միայն նախկինում ստեղծված պատկերները ընդօրինակելով, այլև նոր մանրանկարներ են ստեղծվում ժամանակակից ոճավորումով, երբեմն նաեւ абստրակտ ոճի մանրանկարներ են ստեղծվում, որոնք ոչ միայն մեզ համար են ընդունելի, այլև օտարներն են հաճույքով ձեռք բերում եւ իրենց կյանքում գործածում։ Գույն հյուսվածք փայլ, բնական եւ չկրկնվող հումք։ Livings, եթե ցանկանում եք ձևավորել ինտերիեր, որտեղ կահույքի, լուսավորության եւ ինտերիեր աքսեսուարների յուրաքանչյուր նմուշ ոգեշնչված է կուտյուրայի նորաձևության շնչով։ Տարբեր նկարիչներ, քանդակագործներ, նույնիսկ գերմանական վաղ վերածննդի ժամանակաշրջանի գեղանկարիչներ, ինչպիսին էր նաև Դյուրերը, շատերը նրանցից անդրադարձել են իրենց ստեղծագործական ուղու սկզբում աստվածաշնչյան թեմաների, եւ դա գրեթե նրանցից յուրաքանչյուրի մոտ է նկատվում եւ ոչ միայն ստեղծագործական կյանքի սկզբում, այլ ընդհանրապես նրանք բարբերաբար անդրադարձել են այդ թեմաներին։ Նրանք ավելի աստվածավախ էին, թե ավելի աստվածապաշտ էին, որ անդրադառնում էին այդ թեմաներին, ինչպես դա կբացատրեք, որովհետև շատ հաճախ այսօր յուրաքանչյուր նկարչի մոտ դու չես նկատի այդ թեման, չնայած որ պահպանվում է իհարկե, բայց ոչ բոլորի։ Ի տարբերություն այսօրվա մարդկության, այսօրվա արվեստագետների հնում միջնադարում մարդիկ ավելի հոգևոր էին,
նրանք ֆիզիկական աճի հետ մեկտեղ նաև հոգևորապես էին աճում, մեծանում էին եկեղեցական միջավայրում։ Հայտնի փաստ է, որ բոլոր տեղերում դպրոցը, ուսման վայրը վանական հաստատությունն է եղել։ Հիմնականում վանքերին կից են եղել դպրոցները, համալսարանները։ Հետո է, որ ժամանակի ընթացքում հեռացել են, ձևավորվել են որպես աշխարհիկ հաստատություններ։ Եվ երբ մարդը ծնվել է, նրանք սնուցվել են աստվածապաշտությամբ եւ դրա մեջ տարօրինակ ոչինչ չկա, բնական է հավատացյալի ընտանիքում պիտի երեխան դաստիարակվեր հավատքի սկզբունքով, հավատքի գիտելիքով եւ իր ֆիզիկական աճի հետ մեկտեղ աճեր նաեւ հոգեվորապես եւ մտավորապես։ Եվ բնական է, որ այն մարդիկ, ովքեր այդպիսի դաստիարակությամբ են կայացել եւ հետո բացահայտել են իրենց միջի շնորհը, նրանք պետք է ստեղծագործեին եւ ստեղծագործության համար իրենց աղբյուրը առաջին հերթին հանդիսանալու էր Աստվածաշունչ Մատյանը։ Եվ հետո այդպիսի անձինք կատարում էին եկեղեցիների եւ իշխանների պատվերները։ Իսկ այդ շրջանում մարդիկ լինելով աշխարհական Աստծո հանդեպ հավատք ունեին, հավատացյալ էին եւ ուզում էին, որ իրենց պալատներում, իրենց իշխանական տներում, իրենց եկեղեցիներում պատկերվեր Աստված եւ Աստծո կյանքի դրվագները, Քրիստոսի կյանքի դրվագները։ Եվ այդ մարդիկ ստեղծագործում էին եւ իրենց ունեցած այդ շնորհը իրենք ծառայեցնում էին գերագույն նպատակին, Աստված ճանաչողությանը եւ Աստծո փառքին։ Եվ դրանով իրենք նաեւ մեծ առաքելություն էին իրականացնում, ուսուցանելով պատկերի միջոցով մարդուն հավատքի ճշմարտությունը, Աստվածաշնչյան գիտելիքը, տվյալ եկեղեցու պատմությունը հրամցնելով, ներկայացնելով, որպեսզի նրանք, ովքեր կրթություն չունեին, այդ պատկերների միջոցով կարողանային կրթվել, պատկերների միջոցով կարողանային ստանալ աստվածաշնչական այդ գիտելիքները, տեղեկությունները եւ իրենց հավատքը դառնար կարծր, դառնար գիտակցված, դառնար ամրապնդված։ Այսօրվա պարագան մի քիչ այլ է։ Մեր արվեստագետների մեծ մասը համալսարանավարտ անձեր են եւ շատ թե քիչ հոգեվոր դաստիարակություն, կրթություն չեն ստացել եւ իրենց արվեստի մեջ փնտրտուքների մեջ են։ Ի վերջո, յուրաքանչյուր արվեստագետ առաքելություն ունի արվեստի ճանապարհով, մշակույթի ճանապարհով մարդուն տանելու դեպի կատարյալ բարին, կատարյալ գեղեցիկը։ Իսկ այս տիեզերքում, մեր նյութական աշխարհում այդ կատարյալ բարին, կատարյալ գեղեցիկը արարիչն է։ Սոցցանցերում նկատում եմ, որ շատ ակտիվ եք եւ հասկանում եմ, որ դա ունի եւ իր լավ եւ իր վատ կողմը եւ հասկանալի է, որ այդ ամենը պետք է օգտագործել ի շահ հասարակությանը եւ հավատավոր ժողովրդին եւ կարդացի ձեր էջում մի փոքր հոդված, այսպես ասենք, որը վերաբերում էր երեխաների սեռական կրթության առարկայի դասական process-ում ընդգրկելու մասին էր։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը այստեղ եւ հիմա հնչեցնեք եւ նաեւ ասեմ, որ շատ շատերի հետ ես ինքս խոսել եմ այդ թեմայի շուրջ, բնականաբար կանանց հետ ովքեր ունեն երեխաներ, ուղիղ 50%-ը պատասխանում է, որ նրանք կողմ են, ի զարմանս ինձ, որովհետեւ ես բնականաբար կողմ չեմ, դա դեմ է մեր արժեքներին, իսկ մյուսը ասում է, որ շատ ավելի լավ թող նրանք մանկուց գիտակից լինեն եւ սովորեն, բայց թե դա ինչպես կմատուցվի դպրոցներում, դա ինձ համար դեռ հասկանալի չէ։ Այո, շատ ճիշտ եք, ի հեճուկս եւ ի զարմանս որոշների եկեղեցին միշտ էլ ընդառաջ է գնում ժամանակի նորույթներին։ Իհարկե ամեն ինչ չէ, որ մենք ընդունում ենք եւ կիրառում ենք, բայց այն ամեն ինչ հնարավոր է օգտագործել ի շինություն հոգեվոր կյանքի, անխոս եկեղեցին դա վերցնում է եւ դնում է կիրառության մեջ։ Եվ այս պատճառով է, որ շատ եկեղեցականներ սոցցանցերում ներկայություն ունեն իրենց էջերը, եկեղեցին ունի պաշտոնական իր էջերը եւ դա օգտագործում է որպես հարթակ քարոզչությունն իրականացնելու համար,
հոգևոր գիտելիքը, հոգևոր այդ խնամքը ինչ որ առումով կյանքի կոչելու համար։ Եվ բնականաբար լինելով այդ հարթակում մենք չենք կարող չանդրադառնալ մեր հասարակությանը փոթորկող, հուզող հարցերին։ Հոգևորականը միշտ էլ եղել է այն փարոսը, որը ճշմարտության ճանապարհն է ցույց տվել իր հավատակիցներին։ Մենք այլ առաքելություն չունենք։ Հայ հոգևորականն ունի առաքելություն հոգեփրկչական եւ ազգապահպանության։ Երկուսն էլ նույն ծանրությունն ունեն, նույն կշիռն ունեն մեզ համար։ Հետևաբար, եթե մեր հասարակության մեջ ի հայտ են գալիս երևույթներ, որոնք առաջին հայացքից անվնաս են, բայց իր խորքում մեծ վտանգ են ներկայացնում ազգակերտմանը, բնականաբար մենք պիտի ընդվզենք։ Միայն հոգևոր կյանքի հետ կապված հարցերում չէ, որ եկեղեցին կարծիք պետք է հայտնի եւ իր գործողություններն իրականացնի։ Ցանկացած հասարակական խնդրի առնչությամբ եկեղեցին իր ձայնը պետք է բարձրացնի եւ որևէ մեկը եւ ոչինչ չի կարող եկեղեցուն արգելել այս կամ այն հարցի շուրջ իր տեսակետը քաջաբար արտահայտելու։ Հիմա սեռակրթության խնդիրը, Աստծո ձայնը այդ այսպես ասած հարցի շուրջ։ Կրթության խնդիրը։ Իմ այդ գրառումը տարբեր կերպ ընկալվեց, տարբեր արձագանքներ եկան վերից եւ վարից։ Բնականաբար ոմանք ճիշտ էին ընկալել, ոմանք սխալ էին ընկալել։ Երբ ասում ենք կրթություն, այդ բառի արկայության դեպքում եկեղեցին այլ կարծիք ունենալ չի կարող։ Կրթությունը լույս է բերում, հետևաբար ցանկացած կրթություն մեզ համար ընդունելի է ամբողջապես։ Բայց կան այս բառի տակ այնպիսի երևույթներ, որոնք մեզ համար երբեք ընդունելի չեն, ինչպես օրինակ աղանդավորները գառան դիմակով հափշտակող գայլեր են։ Հիմա կրթության այս բառի տակ մենք իրական վտանգներ ենք տեսնում։ Եվ այդ վտանգները բարձրաձայնելու իրավասությունը ունի ցանկացած մեկը, այդ թվում նաև եկեղեցականը։ Մենք անհատապես եմ ես սա ասում։ Ես դեմ չեմ սեռակրթությանը, բայց դեմ եմ այն մեթոդներին, այն կերպերին, որոնք որդեգրվում են։ Ես դեմ եմ, որ մանուկը ունենա այդ կրթությունը։ Դրա համար կա համապատասխան տարիք, դրա համար կա համապատասխան հոգեբանություն։ Այդ տարիքի շրջանակներում իրականացնել այդ կրթությունը որևէ մեկը չի կարող դրան առարկել եւ դեմ լինել, բայց 4-րդ դասարանում իրականացնել նման մի բան կամ երեխաներին այլ կրթություն տալ եւ դրա ներքո ավեր գործել ազգային արժեհամակարգում, դա թշնամություն է։ Ես չեմ վարանում այսպես որակելուց։ Եվ հետո ով պետք է դասավանդի այդ առարկան։ Ով պետք է երեխային այդ կրթությունը տա։ Մենք ունենք համապատասխան մասնագետներ։ Մենք ունենք հավասարակշռված անձեր, որոնք հիմնված են ազգային արժեհամակարգի վրա եւ կարող են ճիշտ նրբորեն երեխային ոսկերչական աշխատանք իրականացնել։ Ցավոք սրտի մենք չունենք։ Հայ դպրոցը մեզ համար այն նույն սրբությունն է, ինչ որ հայ եկեղեցին։ Հետևաբար հայ դպրոցում որևէ երևույթ, որ հակառակ է մեր արժեհամակարգին, հակառակ է մեր համոզմունքներին, հակառակ է մեր սկզբունքներին, մենք պետք է դրա դեմ պայքարենք։ Եվ դրա դեմ պայքարը ոչ թե անհատական պետք է լինի, այլ համազգային պայքար պետք է լինի։ Ինչու՞, որովհետև դպրոցն է ապահովում մեր հարատևությունը, դպրոցն է ապահովում մեր սերունդների ճիշտ դաստիարակությունը։ Եթե դպրոցում մենք խեղեցինք մեր սերունդներին, մենք գուցե եւ չհարատևենք, գուցե եւ գոյություն չունենանք։ Հետևաբար անձնապես դեմ չեմ սեռակրթությանը, որպես կրթության մի տեսակի։ Դեմ եմ այն մեթոդներին, այն մոտեցումներին, որոնք որդեգրվում են։ Այնպես որ այս առումով նորեն իմ խոսքը հետևյալն է, որ մասնագետները, ծնողները ամենալուրջ մոտեցումը որդեգրեն եւ երբեք այն սխալ, անընդունելի մոտեցումը չցուցաբերեն։ Եկեղեցականը միջնադարին բնորոշ արտահայտություններ է ունենում, կոչեր է հնչեցնում։
Եկեղեցականը բոլոր ժամանակներում ամենալուսավորն է եղել։ Եվ եկեղեցականը տեսնում է այն վնասները եւ վտանգները, որ չի կարող տեսնել ցանկացած լուսավորյալ, ճակերտավոր, կրթյալ անձնավորությունը։ Հետևաբար այդ առարկան, այո, անհրաժեշտ է, որպեսզի մարդը նաեւ ֆիզիկապես առողջ լինի, ֆիզիկական առողջ մարմնում ունենա առողջ հոգին, բայց այդ առարկայի համար կա ժամանակ, այդ առարկայի համար կա տարիք եւ այդ առարկան պետք է ունենա համապատասխան մասնագետ, որը հիմնված լինի ազգային արժեհամակարգի վրա, լինի լայնախոհ անձնավորություն եւ երբեք ու երբեք իրենից վտանգ չներկայացնի, որ հանկարծ նրա միջոցով այս կամ այն ուժերը ավերգործեն հայոց դպրոցում, հայ հասարակության մեջ, իսկ այդ ուժերը կան։ Այդ ուժերը թե ներսից են, թե դրսից են եւ բոլորին են հայտնի այդ ուժերը։ Պարզապես շատերը քաջություն չեն ունենում այդ ուժերին հականե հանվանե նշելու եւ այդ ուժերի դեմ կանգնելու։ Յուրաքանչյուր հավատացյալ մարդ, ով գնում է եկեղեցի եւ ով շփվում է հոգեվորականի հետ, իր ներաշխարհում փոփոխություն է տեղի ունենում եւ դա անհետք չի անցնում։ Ինձ հետաքրքիր է հոգեվորականը, երբ շփվում է իր հավատավորների հետ, ինչ փոփոխություններ են տեղի ունենում ձեր ներաշխարհում։ Բնականաբար դա կենթանի զրույց է։ Մենք ասում ենք սրտի զրույց, սրտից սիրտ պետք է խոսես։ Եվ մարդը, երբ որ գալիս է հոգեվորականի այդ զրույցի, նա նրանից ակնկալություն ունի, խաղաղության, հոգեվոր ամրության, լավատեսության, հուսավառության եւ բնականաբար հոգեվորականը ճիք ու ջանք պետք է գործադրի, որպեսզի իր մեջ այդ ամենը լիարժեք լինի եւ նա կարողանա այդ ամենը բաշխել, բայց հոգեվորականը նույնպես մարդ է։ Երբեմն իր ծառայության ընթացքին հանդիպում է այնպիսի դժվարությունների, այնպիսի արգելքների, որ ինքը նույնպես կարիք է ունենում զրույցի եւ մխիթարության եւ լիցքավորման։ Սա բնական է։ Եվ ինչ ենք մենք ստանում մեր հավատացյալների հետ զրույցից։ Մենք այդ ամենի մեջ շատ հաճախ ինքներս մեզ ենք տեսնում։ Ինքներս մեզ ենք գտնում այդ երևույթների մեջ, որովհետև մենք նույնպես մարդ ենք, ապրում ենք այս նյութական աշխարհում եւ բախվում ենք այն նույն երևույթներին, ինչ որ ցանկացած մարդ արարած ապրելով այս կյանքում։ Իսկ օրինակ այդ շփումը, հա, ինչպես դուք ասացիք, սրտից սիրտ խոսակցությունը կարող ենք վերագրել որպես խոստովանության մեղքերի, միգուցե ինչ որ միտեղ եւ արդյոք մեզանում գործում է այդ ինստիտուտը։ Տեսեք, հոգեվոր զրույցը այլ է, խոստովանությունը այլ է։ Մենք կարող ենք ցանկացած վայրում, ցանկացած ժամանակի զրույց ունենալ, հոգեվոր զրույց ունենալ։ Եվ այդ հոգեվոր զրույցի ժամանակ լսել դիմացինին եւ ստանալ անհրաժեշտ խորհուրդները կամ տեսակետները։ Խոստովանությունը մի փոքր այլ է։ Եվ ինչպես է Խոստովանությունը հետեւյալն է, երբ որ մարդ ծանր ապրումների մեջ է, ինչ որ մի մեղքից նրա հոգին փոթորկվել է, ինչ որ մի անկումից նա խորտակվել է եւ ճանապարհ է փնտրում այդ ամենը հաղթահարելու համար։ Եվ եթե նա հոգևոր անձ է, գիտե, որ դա ապաշխարության սկիզբն է։ Ապաշխարությունը ենթադրում է մեղքի ճանաչում, ընկալում, զղջում եւ այնուհետեւ խոստովանություն եւ հանձնառություն վճարելու։ Ինչպես վճարելու։ Գործած մեղքի դիմաց փոխհատուցելու։ Եթե սուտ ես խոսել, ճշմարտությամբ դա հաղթահարելու։ Եթե գողացել ես, ավելիով վերադարձնելու եւ այսպես շարունակ։ Հիմա, երբ որ անձը զղջման այդ process-ի մեջ է, եփվում է զղջումից, նա կարիք ունի խոստովանության։ Նա կարիք ունի իրենից այդ մեղքը դուրս բերելու։ Դա կարող է լինել ընդհանրական, ինչպես որ մեր եկեղեցիներում հավատացյալները ծնկում են եկեղեցում հաղորդությունից առաջ որոշակի մեղքերի ցանկն են ընթերցում, իրենք իրենց այնտեղ գտնում են, իրենք այդտեղ իրենց զղջումը բերում են զենիթին, բարձրակետին եւ հետո լսում են քահանայի արձակումը եւ այնուհետեւ թեթևացած այդ կապանքներից կարծես թե ազատված գնում են հաղորդությունն ընդունելու։ Բայց կա նաեւ անհատական խոստովանություն, երբ որ այսպես դեմ հանդիման եկեղեցում համապատասխան միջավայրում տեղի է ունենում անհատական խոստովանություն, երբ որ անձը գալիս է քահանայի մոտ եւ ասում է, որ
հայր Սուրբ կամ Տեր հայր, ես այսինչ մեղքի մեջ եմ հայտնվել, եւ քահանան լսում է զգուշությամբ եւ այնուհետեւ խորհուրդներ է տալիս, որ անձը կարողանա այդ հաղթահարել այդ խղճի, այո, այդ ամենը հաղթահարել եւ հետո թեթևացած, ազատված կարողանալ մոտենալու Քրիստոսի մարմնի եւ արյանը, որը կատարյալ քավություն եւ թողություն է շնորհում։ Մեր եկեղեցում այո, այդ կարգը ընդունված է, բայց այնպես չէ, ինչպես օրինակի համար Հռոմեակաթոլիկ եկեղեցում, երբ որ նրանք տաղավար ունեն, ֆիլմերով շատ հաճախ տեսնում են, գնում են, նստում են, լսում են, մեզ մոտ դա դեմ հանդիման է։ Եվ քահանան իր քահանական հանդերձանքով խաչն ու ավետարանը ձեռքին հավատացյալի խոստովանությունն է լսում եւ այդ պահին այդ անձը պետք է գիտակցի, որ իրեն առջև մարդը չէ, որ կանգնած է, այլ այդ մարդու կերպարանքով Աստված ինքն է խոստովանությունը լսում եւ այդ մարդը քահանայական կարգ ունեցող անձը պարտավոր է պահպանելու խոստովանության գաղտնիությունը։ Եթե որևէ եկեղեցական խոստովանության գաղտնիությունը խախտեց, նա անմիջապես կարգալույծ է հռչակվում, հեռացվում է եկեղեցական ասպարեզից, որովհետև նա այդ պահին որպես անձ չէ, որ հանդես է գալիս, նա այդ պահին այստեղ գործում է Քրիստոսի առաքյալներին տրված իշխանությունը, ինչ որ արձակեք երկրի վրա, կարձակվի երկնքում։ Մկրտությունը յուրաքանչյուր քրիստոնյայի համար շատ մեծ խորհուրդ ունի եւ ինչպես են հոգեվորականները նայում այն փաստին, որ ընտանիքներ կան, որոնք կնքում են իրենց երեխաներին առավել հասուն տարիքում։ Եկեղեցական կանոնը կա, համաձայն որի երեխային նորածնին պետք է կնքել ծննդյան 8-րդ օրը։ Եկեղեցին միշտ հորդորում է, որ հենց այդ օրը մկրտեն։ Ինչու համար։ Մենք չգիտենք երեխան որքան կապրե, անձը որքան կյանք կունենա։ Մենք մեր մանուկներին հակառակ այն բանի, որ նրանք գիտակցում են կամ չեն գիտակցում, ուզում են թե չեն ուզում, տանում ենք դպրոց կրթության։ Մկրտությունը մեզ համար ունի եւ այսրաշխարհային եւ անդրաշխարհային նշանակություն։ Մկրտությամբ է, որ բացվում է մեր առջև հավիտենական կյանքի դռները։ Մկրտության խորհուրդն ինքը Քրիստոս Աստված է հաստատել ասելով, եթե մեկը ջրից եւ հոգուց վերստին չծնվի, Աստծո արքայություն մտնել չի կարող։ Մկրտությամբ մենք այն շնորհներն ենք ստանում, որով ձևավորվում է անձը եւ կարողանում է պայքարել հոգեվոր իր կյանքում հավատքի, հույսի եւ շնորհների այդ հիմնասյուների վրա է խառսվում մեր կյանքը։ Պատկերացրեք չմկրտված անձին, պատկերավոր ասում են մի այգի, որ չունի ցանկապատ, ցանկացած գազան կարող է գալ այդ այգում ավերածություն գործել։ Նույն այգին մեր անձն է, մեր հոգին է, որը մկրտությամբ այդ քահանան երբ որ դրոշները դնում է, դրանով անձը պաշտպանվում է, դրանով չարի ներգործությունները խորտակվում են եւ կրթությամբ այդ շնորհները սկսում են ներգործել եւ մարդը կարողանում է իր կյանքում պայքարել, հոգեվոր հավատքի բարի պատերազմը մղել։
մեր ժողովուրդը, մեր հավատացյալ ժողովուրդը միշտ էլ ձգտել է իր մանկանը համաձայն իր եկեղեցու կանոնի մկրտել։ Միայն խորհրդային տարիներին է, որ այդ կարգը խախտվել է հասկանալի պատճառներով, բայց շատ ուրախ ենք այսօր արձանագրելու այն փաստը, որ մեր եկեղեցիներում մկրտվողների մեծագույն մասը մանուկներն են։ Ծնողներն այդ գիտակցությամբ բերում են իրենց զավակներին, ընծայում են տաճարին, Աստծուն, որպեսզի մեծանան որպես աստվածաճանաչ, աստվածապաշտ, բարեպաշտ անձնավորություններ։ Բաժանորդագրվեք Երևարդ YouTube-յան ալիքին։ Երևարդ հաղորդաշարի հովանավորն է Ալեքսանդր Հյուրանոցը։ Շնորհակալություն եմ հայտնում իմ արտաքին տեսքը ապահովելու համար Ֆիմոն Թակուստի սրահին, The House of Soha եւ Make-up Studio գեղեցկության սրահներին։ Հայր Սուրբ, նաև շատ հետաքրքիր է, որ ես ինքս ձեզ շատ հաճախ հանդիպում եմ օպերայի եւ բալետի թատրոնում, ինչպես նաև Արամ Խաչատրյանի համերգասրահում, եւ դուք որևիցե հետաքրքիր ներկայացում կամ համերգ բաց չեք թողնում։ Այդ ձեր մեծ սիրո մասին դեպի երաժշտությունը եւ զարմանալի նկատում է, փաստ է արձանագրված։ Ես ինքս դասական երաժշտության մեծ սիրահար եմ, հակառակ այն բանի, որ չունեմ պրոֆեսիոնալ երաժշտական կրթություն, իմ երաժշտական կրթությունը ճեմարանական տարիների սոլֆեջո առարկայի դասավանդումն է եղել եւ հայ հոգեվոր երգեցողությունը, բայց որովհետեւ դպրոցական տարիներից մենք ունեցել ենք ուսուցիչներ, որոնք մեզ հաճախ են տարել դասական համերգների, այդպես այդ սերը ամրագրվել է իմ հոգում եւ հետո արդեն երբ որ գիտակցել եմ, ուսումնասիրել եմ, ինքնակրթվել եմ, տեսել եմ, որ դասական երաժշտությունն այն բարձրակետն է, որտեղ մարդը կարողանում է հանդիպել Աստծո հետ։ Եվ ընդամենը վերջերս էր Բախի չարչարանքներ ըստ Մատթեոսի ստեղծագործությունը, երբ որ ունկնդրում էի ֆիլհարմոնիկ դահլիճում, հոգեկան ինչպիսի ապրումներ ես ունեցա։ Նույնը ինչ որ տաճարում։ Ինձ համար համերգասրահը, լինի օպերային թատրոն, թե ֆիլհարմոնիկ համերգասրահ, տաճար է։ Եվ այդ տաճարում դու պետք է կարողանաս գտնել այն գանձը, որը պետք է ծառայի քո հոգեկան աշխարհի նորոգությանը, քո կրթմանը, կերտմանը եւ այն լույսի, բարության ավելացմանը, որի կարիքը դու ունես քո կյանքում։ Եվ հետո այդ ասպարեզում ես ունեմ շատ հարազատ անձեր, նրանք նույնպես պատճառ են դառնում, որ այդ ասպարեզին մեկ ուրիշ նվիրումով եւ հայացքով եւ սիրով նվիրվես։ Իհարկե, այդ ասպարեզում էլ հանդիպում են երևույթներ, որոնք տեղ չպետք է գտնեն, որոնք այդ գեղեցկությունը, այդ բարությունը, այդ կատարելությունը մատուցում են ոչ վայել պնակներով։ Բայց հորդորս է, որ բոլորը սիրեն այդ երաժշտությունը, այդ արվեստը, քանի որ այդ արվեստը այն միջոցն է, որ մարդուն ավելի է մերձեցնում իր արարչին, մարդուն դարձնում է աստվածապաշտ։ Ես այսպես եմ ընկալում այդ արվեստը, այդ ճանապարհը։ Հայր Սուրբ, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Մեզ հետ էր հայրասողիկ Աբեղա Կարապետյանը։ Մինչ նոր հանդիպում Երևարդում։